Այսօր իմ հյուրն է Հայազգային կոնգրեսի անդամ Վլադիմիր Կարապետյանը։ Պարոն Կարապետյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մենք նայեցինք տեսանյութը, որտեղ առաջին նախագահը ասում է, հայտնի ուժերը ինձանից հրաժարական պահանջեցին և նա կատարեց այդ պահանջը։ Այսօր բազմաթիվ հրաժարականի պահանջներ են ներկայացնում գործող իշխանություններին և ամեն օր հրաժարական չեն տալիս։ Ինչպես եք մեկնաբանում այս փաստը։ Դե առաջին հերթին խոսենք մեր պահանջների մասին։ Իսկապես 2008 թվականի մարտի 1-ից այն բանից հետո, երբ ուշ կիրառվեց խաղաղ ցուցարարների վրա, արյուն թափվեց, մենք դա անվանում ենք սպանդ, ոչ միայն Հայազգային կոնգրեսը, նաև հասարակության լայն շերտեր պահանջում են այս իշխանություններին համապատասխան ձևով վարվել և հրաժարական տալ։ Մեր պահանջը շատ իրավաչափ է և մենք բազմիցս ասել ենք, որ նման ծանրության բերով մեր երկիրը չի կարող առաջ շարժվել և մենք տեսնում ենք, որ 6 տարվա ընթացքում որևէ դրական բան Հայաստանում չի եղել, որևէ զարգացում չի եղել, այս իշխանությունների մշակույթը քաղաքական տարբերվում է նախորդ իշխանությունների մշակույթից, երևի դրանով է պայմանավորված։ Շատերը Տեր Պետրոսյանին մեղադրում են, որ նա հրաժարական տվեց, ասելով, որ այն ժամանակ էլ նա ասում էր ավելի վատ է լինելու, թեկուզ Ղարաբաղի հարցում, և այսօր մենք փաստացի ունենք ավելի վատ իրավիճակ, ասում են ավելի ճիշտ կներ հրաժարական չտար։ Դժվար է գնահատական տալ, տեսեք, ես համաձայն եմ ձեզ հետ, որ միգուցե վստահ լինելով, որ ավելի վատ է լինելու, դժվար է նման որոշում կայացնել, բայց եթե կա կարծիք, և այդ կարծիկը պաշտպանում են երկրի վարչապետը, պաշտպանության նախարարը, կարևոր անձինք, և ասում են, որ մենք ավելի լավ հանգուցալություն կբերենք, ավելի լավ պայմանագիր կբերենք, շատ դժվար է նման պայմաններում կառավարել և պնդել, որ իմ փոխզիջումների տարբերակը ավելի լավն է, և ինձ համար ամենայն դեպս, որպես անձ հասկանալի է մոտիվը։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, ինչ տեղի ունեցավ 98 թվականից և այն պայմանագիրը, որ սեղանին էր 97 թվականի դեկտեմբերին և 98 թվականի հունվարին, շատ անգամ ավելի նպաստավոր էր ոչ միայն Հայաստանի, այլ հենց առաջին հերթին Ղարաբաղի համար։ Այն փաստաթուղթը, որ հիմա բանակցային սեղանին է, խոսքը Մադրիդյան փաստաթղթի մասին է, բոլոր առումներով զիջում է 97 թվականի փուլային փաստաթղթին։ Տեր Պետրոսյանը հնարավորություն տվեց, որպեսզի իրեն հաջորդողները Ղարաբաղի հարցում իրենց այսպես կոչված ավելի լավ պատկերացումները իրականություն դարձնեն։ Այսօր մենք ինչ ունենք սեղանի վրա դրված, դուք նշում եք դա, իսկ փաստացի այսօր Ղարաբաղի բանակցային գործընթաց կա, թե չէ, այն շարունակվում է, թե փակվում է։ Տեսեք, մինչև 98 թվականը Ղարաբաղը ամբողջությամբ բանակցային կողմ էր և հենց փաստաթղթով է նախատեսված էր, որ վերջին խոսքը ասելու է Ղարաբաղը։ Նույնիսկ այդ խոսքը վերջինը չի լինելու, որովհետև նա շահոնակելու է բանակցային գործընթացը և ամենավճռական դիրքորոշումը հենց Ղարաբաղին էր։ Այսօր Ղարաբաղը առհասարակ չկա բանակցային սեղանին և այն, ինչ այսպես ասած պայմանավորվեն կողմերը, պարտադիր կերպով պետք է իրականացնի Ղարաբաղը և այդ առումով մի շարք այլ դրույթներ, մասնավորապես այն, որ Լաչինի շրջանը 97 թվականի փաստաթղթով ամբողջությամբ մնում էր հայկական ուժերի վերահսկողության ներքո, կար տարբերակ, որ Քելբաջարի շրջանը նույնպես մնար և չուզեցան այն ժամանակվա Ղարաբաղի իշխանությունները, այս փաստաթղթով Քելբաջարի մասին ընդհանրապես խոսք չկա, նույնը չկա նաև Լաչինի շրջանի մասին, խոսքը գնում է միայն անհասկանալի լայնությամբ Միջանսկի մասին և նման համեմատությունները, նման զիջումները, որին գնացել է այս տարիների ընթացքում Հայաստանը, հայկական կողմը բազմաթիվ են։ Էլ չասենք ուժերի հավասարակշռի մասին Հայաստանի և Ադրբեջանի միջև, եթե 97-98 թվականին համադրելի են մեր ուժերը և մենք շատ վստահ ենք վարում բանակցությունները, այսօր, երբ Ադրբեջանը 8 անգամ ավելի մեծ պետական բյուջե ունի և իր ռազմական ծախսերը ավելի շատ են, քան Հայաստանի պետական բյուջեն, հասկանալի է, որ իրավիճակը շատ փոխվել է։ Իսկ ինչպես հնարավոր է իրավիճակը փոխել, շատ կենք։ Շատ հեշտ։
ասելով շատ հեշտ ես հասկանում եմ, որ եթե նկատի ունեք հրաժարականները, համոզվեցինք, որ հրաժարական չեն, հրաժարականները իշխանությունների տարբերությունը հենց այդպես չեն լինում, միայն ժողովրդի ճնշման ներքո դա հնարավոր է, եւ միայն ժողովրդի իշխանությունն է իզորու պատշաճ կերպով պաշտպանել Հայաստանի եւ հավատում եմ նաեւ Ղարաբաղի շահերը միջազգային ասպարեզում, եւ միայն ժողովրդի ստացած քվեով հնարավոր է վարել այնպիսի բանակցություններ, որոնք օգուտ կբերեն մեզ Հայաստանը։ Եվ կուզեի վերջին հարցին պատասխանել, որպես դիվանագետ, ընդհանրապես հրաժարական տալը ուժեղ թե թույլ մարդու քայլ է ձեր կարծիքով։ Միշտ ցանկացած գործողություն պետք է նայել կոնտեքստում, ես կգերադասեի, որ յուրաքանչյուր դեպքում կոնկրետ անձնավորությունը պատասխաներ, շատ անձնական նաև խնդիրը։ Իսկ դուք վստահ եք, որ եթե Տեր Պետրոսյանը հրաժարական չտար, այդ դեպքում արյուն կլիներ, պատերազմ կլիներ։ Ոչ, ես չեմ պատկերացնում, որ նման բան կարող է լինել։ Նա պարզապես կարող էր պաշտոնակ անել այն ժամանակվա հրաժարական պահանջողներին, եւ որևէ խնդիր կարծում եմ չլինի, բայց դա Տեր Պետրոսյանի որոշումն էր, եւ ես արգում եմ այդ որոշումը։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, մեր հարցերին պատասխանելու եւ հաղորդմանը մասնակցելու համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը, իմ հյուրն է Հայազգային կոնգրեսի անդամ դիվանագետ Վլադիմիր Կարապետյանը։